հասել ենք Վեդի քաղաք, գնանք հասնենք մեր Հոբելյարի հասցե։ Որ քեզ էի նայում։ Հələ սլաքը նայ, աստված ասել կսը, այնքան նայր էլ այկաս։ Կոմով գնանք, հան, պարոն Սենիկի ծննդյան օրն է եւ այսօր նրա երեխաները որոշել են նրան ուրախացնել։ Հələ ինչ են արել, ինչ են արել, ինչ են արել։ Տղան Գևորգը, դուստրը Վարսիկը եւ մյուս դուստրը իր ամուսնու հետ միասին, Մարին եւ Հովոն։ Լույս ա տվել։ Եվ իհարկե նրա կնոջը տիկին Ռուզաննային, որովհետև հենց Ռուզաննան է լավ պահում մեր Սենիկ մեծ աղբորը։ Նվեր ա բերում, ուժեղ տրակ, հա։ Արա Վեդիում միշտ մեր պագրիշկը տրակում է, աղբեր։ Պատրանքը միայն մի բան է հուշում, մոտավորապես մի 35,000 դրամ բան է հուշում, էլի։ Վեդիում գիշերը ժամը 1-ն է, մենք գործ ենք անում, կոֆե ենք խմում, տնական։